Մեզ հիմա ասում են, որ մենք չենք կարող դուրս գալ այս իրավիճակից։ Ոչ, հարգելի ընկերներ, մենք կարող ենք և պետք է դուրս գանք այս իրավիճակից։ Գարեգին Նժդեհը ասել է. «Պատմությունը անավարտ վեպ չէ, այլ չավարտված ճակատամարտ։ Մենք միշտ դժգոհում ենք մեր բախտից, անարդարությունից, բայց ինքներս ուղղակի պատմությունից դասեր չենք քաղում։ Մեր խնդիրն է դասեր քաղել պատմությունից, սերտել այն և հասկանալ, որ ուզենք թե չուզենք, անկախ մեր կամքից, միևնույն է, պատմությունը անավարտ ճակատամարտ է։ Եվ պիտի հասկանանք, որ մենք պետականություն ձեռք բերեցինք, անկախ պետականություն, ոչ թե ցեղասպանությունից հետո, այլ մայիսյան հերոսամարտերից հետո։ Մենք անկախ ապրելու իրավունք ձեռք բերեցինք ոչ թե թուլության, այլ համառ պայքարի արդյունքում։ Եվ հիմա մենք կանենք դա որպես մի հավաքականություն, որպես մի բռունցք, ինչպես արել են մեր խենթ նախնիները»։